Բարեկենդանը Ժամանակով մի մարդ ու մի քնիկ են լինում։ Այս մարդ ու քնիկը իրար հավանելիս չեն լինում։ Մարդը կնկան ասում հիմար, քնիկը մարդում, ու միշտ կրվելիս են լինում։ Մի օր էլ մարդը մի քանի պուտ եղու բրինձարնում, տալիս մշակի շալակը տանում թում։ Քնիկը բարկանում է. Այ, որ ասում եմ հիմար ես, չես խավատում։ Էսքան եղու բրինձը միանգամից, ինչի համար ես արել, բերել, հորդ կելեխն ես տալիս, թե դե հետ հարսանիքն ես անում։ Ինչ կելեխ, ինչ հարսանիք, հայ քնիկ, ինչ ես խոսում, դար պահի, Բարեկենդանի համար է։ Քնիկը հանգստանում է, տանում է պահում։ Անց է կենում միար ժամանակ։ Այս քնիկը սպասում է, սպասում է, Բարեկենդանը գալիս չի։ Մի օր էլ շմկումը նստած է լինում, տեսնում է մի մարդ վրազ-վրազ պողոցով անց է կենում, ձեր ետնում է ճակատին ու ձեն տալի։ Աղբեր, աղբեր, հալա մի կանգնի, թխեն կանգնում է։ Աղբեր, Բարեկենդանը դու հոչ ես։ Անցվորականը նկատում է, որ սա կնկացալը ակս է, ասում է, հա ասեմ, տեսնեմ ինչ է դուրս գալի։ Հա, ես եմ Բարեկենդանը, Գուրիկ ջան, ինչ ես ասում։ Են եմ ասում, որ մենք քո ցարան խոչենք, որ քո հեղն ու բրինձը պահենք։ Ինչ որ պահեցինք, հերիք չէ, չես ամաչում, ինչի չես գալի քո ապրանքը տանում։ Դե էլ ինչ ես նեհանում, Գուրիկ ջան։ Ես էլ հենց դրա համար եմ եկել, ձեր տուն է իման գալի, չէ գտնում, դե արի տար։ Ես մարդը ներս է մտնում, սրանց եղու բրինձ է շալակում, ու կրունկ է դեսն է անում, երես է դիպի իրենց գյուխը։ Մարդը գալիս է տուն, քնիկն ասում է. Հա, են Բարեկենդան եկավ, իր բաները իրենց է վցրի, տարավ։ Ինչ Բարեկենդան, ինչ բաներ, հայ, են եղու բրինձ է, մին էլ տեսնեմ վերևից գալիս է, մեր տուն էր ման գալի, քան չեցի, մի լավ էլ խայտարակարի, շալակը տվի, տարավ։ Վայ, քո անհելք տունը կանդվի, որ ասում եմ հիմար ես, հիմար ես էլի, որ կողմը գնաց, հայ, են կողմը։ Ես մարդը ձինը ստում, անգնում Բարեկենդանի ետևից։ Ճանապարհին Բարեկենդանը ետը մտիկանում, տեսնում է մի ձիավոր կշած գալիս է։ Գլխի ընկնում, որ սա են կնքա մարդը պետք է լինի։ Գալիս է հասնում իրեն։ Բարի օր աղբերացու։ Աստծո բարի։ Հո հես ճամպով է մարդ, չի անցկացավ։ Անցկացավ։ Ինչ ուներ շալակին։ Եհու բրինձ, հա, հենց, էդ եմ ասում, ինչքան ժամանակ կլինի։ Բավականին ժամանակ կլինի։ Որ ձին կշեմ կհասնեմ, որտեղից կհասնես, դու ձյով, նա ոտով։ Մինչև կու ձին չորս ոտըք է պոխի, մին երկու, երեք, չորս, նա երկու ոտով։ Մեկ երկու, մեկ երկու, մեկ երկու, շուտ շուտ կգնա, անց կգնա։ Բա ինչպես անեմ։ Ինչ պետք է անես։ Ուզում ես ձին տող ինձ մոտ, դու էլ նրա պես ոտով վազի, գուցե հասնես։ Հա, լավ ես ասում։ Վեր է գալիս ձին տողնում զրա մոտ ու ոտով ճանապարհ ընկնում։ Սա հերանում է թե չէ, Բարեկենդանը շալակը բարձում է ձյուն, ջամպեն ծրում, կշում։ Ես մարդը ոտով գնում է, գնում, տեսնում է, չհասավ, ետը դեռնում։ Ետը դեռնում, տեսնում, ձին էլ չկա։ Գալիս է տուն, նորից սկսում են քրվել, մարդը եղու բրինձի համար, քնիկը ձյուն։ Մինչև որ էլ ես մարդը քնիկը քրվում են դեռ։ Սա նրան է ասում հիմար, նա սրան,
Իսկ բարեկենդանը լսում է ծիծաղում։